Վլադիմիր Սալավյովը սենսացիոն հայտարարություններ է արել։ Նա արդեն մի քանի եթեր է անդրադառնում է Նիկոլ Փաշինյանի կողմից արվածային հայտարարությանը, որը վերաբերվում է ռուսական արտադրության Իսկանդերներին, թե դրանք պատերազմի օրոք օգտագործվել են ու չեն աշխատել և 10%-ով են պայթել դրա հրթիռները։ Սալավյովը սա ընդունել է որպես ռուսական զենքի վատաբանում և ասել է, որ Փաշինյանն ուներ հնարավորություն 2 տարվա մեջ գնել իր ցանկացած տեղից իր ցանկացած զենքը և վատաբաներ օտար երկրների զենքերը։ Մանավանդային երկրի զենքը, երբ այդ երկիրը կոչվում է դաշնակից երկիր։ Ոչ միայն Սալավյովը ողջ ռուսական ցանցը միանգամից հարձակվել է Հայաստանի վրա, ոնց որ երկար ժամանակ հայերի նկատմամբ պատամ են պահել, հիմա ժամանակն է հարձակվել են, բռնել են։ Առաջին դեպքը չէ, որ ռուսական զենքերը անորակ են, բայց Փաշինյանն էլ էստեղ սխալ է։ Հրապարակայինորեն պետք չի նման հայտարարություններ անել։ Գիտեք, Իսկանդերը չի աշխատել, այլևս մի օգտվեք այդ ընկերությունից, դրան սարքել մի մեծ պատմություն և մեղադրել տարբեր մարդկանց պետք չի։ Համենայն դեպս, երբ զենքը գնում են, դա օգտագործվում է զորավարժությունների ընթացքում ու տեսնում են դրա արդյունավետությունը։ Օդից չեն ասում, որ դա այսքան ժամանակատվացում, այսքան օբյեկտ է խոցում և դրա հրթիռը պայթում է այսքան շարավիղով, դա տեսնում են մարդիկ։ Երբեք օգտագործել ու Իսկանդերը գրանցել է վատ արդյունք, այդ օրը ռուս գործընկերներին բացատրեիք, որ այո, վատ են աշխատում։ Հիմա ողջ ռուսական լրատվական դաշտը հարձակված է մեր վրա։ Մեկ արտահայտության խաթեր, մեկ արտահայտության համար պատասխան տվեց մի ողջ ազգ։ Ցավը նաև, որ Նիկոլը Սերժին ա մեղադրում Սերժը Նիկոլին, Քոչարյանը Նիկոլին և այսպես շարունակ, ու ժողովուրդը ջան, դե կարող ես դիմացիր այս գզվրտոցին, որը աշխատում ա ընդդեմ քեզ։ Այս մարդիկ մեր արյունն են խմում, Հայաստանում ոչ իշխանություն ա պետք, ոչ էլ ընդդիմություն։ Սրանք ապրում են մեր ներվերի հաշվին։ Ռուսական իշխանությունները շուտով կանեն հայտարարություն, նրանք միշտ որոշ ժամանակ անց են հայտարարություն տարածում դեպքերի վերաբերյալ։ Սրտատրոպ սպասում ենք, թե ինչ ասելու Ռուսաստանի դաշնությունը, և դրանից կարելի է հասկանալ, թե առաջիկայում ինչ հարաբերություններ են ունենալու Ռուսաստանի դաշնության ղեկավարության հետ։ Չնայած նրան, որ Սալավյովը պատերազմից հետո որպես Պուտինի գրպանի լրագրող միշտ էլ քննադատել Հայաստանի իշխանություններին և Սերժ Սարգսյանը եղել, Ռոբերտ Քոչարյանը եղել, ուղակի խոսում է ռուսերեն լեզվով ռուսական և ռուսախոս երկրների համար, այս մարդից սրանից սպասելի էր, որ այո, ինքը առաջին է քննադատելու։ Իսկ ներկա պահի դրությամբ Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի հետ պետք է լավացնել, այլ ոչ թե վատացնել, բայց որ իրականությունն է, դա էլ պետք է ասվի։ Սալավյովը թող գնա իր գլուխը պատին տա և այդ ընթացքում մտածի, թե ինչպես էր, որ թշնամու Ադրբեջանին անօթաչումները եկել հասել էին Աբովյան քաղաք պատերազմի օրոք և Հայաստանի ռազմավարական դաշնակից հապկանդամ երկիր Ռուսաստանի դաշնությունը, ունենալով զորք Հայաստանի Հանրապետությունում, չի օգտագործել ընդդեմ թշնամու, որը վնաս էր ուզում պատճառել իր դաշնակից երկրին, հապկանդամ երկրին։ Սա ինչ է, դավաճանություն, և լիքը դեպքեր կան, որ պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետության գյուղեր, քաղաքներ ենթարկվում են ռմբակոծության։ Ռուսը չմիջամտեց, հետո Հայաստանի տարածքում խփում են ռուսական ուղաթիր, ռուսը չմիջամտեց, ուրեմն առաջին հերթին Սալավյովը թող իր գլուխը տա պատին, մտածելով սրա մասին, նոր հետո խոսա, թե ինչու է Նիկոլ Փաշինյանը հայտարարել Իսկանդերի մասին այդպիսի զավեշտալի տեղեկություն, որ չի պայթել։ Դե հիմա կարող ես վատ աշխատել, կարող ես չպայթել, այդ ամեն ինչը մեխանիզմ է, ինչ որ մի բան անսարք լինի, ինչ որ մի բան թերի լինի։ Սրա մասին էլ Հայաստանի իշխանությունները խոսալով ուղղակի հայ ժողովրդին գցեցին կրակը։ Երկար տարիներ շարունակ ռուսը թքած ունի Հայաստանի և հայ ժողովրդի վրա, դա փաստ է, նաև անվտանգության վրա, և սպասում է հենց այսպիսի դեպքերի, որ իշխանությունները, ժողովուրդը, ընդդեմ ռուսի մի բան խոսը հարձակվեն վրեն։ Ուզում են սրանք հասնել ամեն ինչ այն մակարդակի, որ վերջ, Հայաստան, եթե չես մտնում մեր կազմ, ուրեմն զորքը հանում ենք, ուրեմն ռազմավարական դաշնակից չենք, չէ՞ որ Ադրբեջանը նեղանում է։ Այդ ոնց ստացվեց, որ հայերի հետ ռազմավարական դաշնակից եք, Ադրբեջանի հետ չէ։ Հազար ձևի սպառնալիքներ կան ռուսի կողմից, և ռուսի ձեռքում այսօր Հայաստանի մի շարք լծակներ աշխատում են, և այդ լծակներից ռուսը դժվար թե երբևէ կարողանա զրկվել։ Հայաստանում ունենալով ռազմաբազա, դա միայն իրենց շահերի համար է, Հայաստանի անվտանգությունը այդքան էլ դրանով չի ապահովվում։ Մեղադրանքները պետք է թողնել հետոյի, առաջին հերթին կա խնդիրներ, գերիների վերադարձ, այս ամեն ինչը չպետք է տանել դեպի նրան, որ հարաբերությունը
ներդրումներ լարվի ու որոշ հարցեր, որոնց մեջ մտնում են գերիների ու անհետ կորածների հարցերն են, այլևս լսելի չլինեն ռուսների համար։ Շատ սարսափելի է մի բան, որ պատերազմից հետո ահագին պրոբլեմներ կան, բայց Հայաստանի հնդիմությունն ու իշխանությունը նախընտրում են այդ պրոբլեմները լուծելու փոխարեն իրար միս կրծել։ Հայաստանի իշխանությանը եւ հնդիմությանը տալիս ենք հարց. Արդյոք Հայաստանը ունակ է պաշտպանել իր սահմանները ինքնուրույն։ Ինչ գիտի հայ ժողովուրդը պատերազմի եւ ստորագրված հաստատթղթի մասին։ Գրեթե ոչինչ։ Մինչեւ հիմա բոլոր տեղեկությունները մեծ մասը ստացել են Ռուսաստանի Դաշնությունից, կառավարությունից այնտեղի կամ նախագահից անձամբ։ Պուտինն է հաղորդել որոշ տեղեկություններ եւ սա միանգամից պայթեցրել է հայկական դրատվական դաշտը ու իշխանություններին դրել է խնդրի առջև, որ դե պատասխանի։ Պուտինն ասում է, որ առաջարկել է Փաշինյանին ավելի վաղ կանգնեցնել պատերազմը եւ այդ պայմանագրով էլ Շուշին մնում էր հայկական վերահսկողության տակ, ինչու չի Փաշինյան այդժամ համաձայնվել պատերազմը կանգնեցնելու։ Եթե Պուտինը չասեր, մենք չենք իմանալու, որ նման առաջարկ երբևէ եղել է, եւ իմանալու ենք, որ ոչ կար միակ առաջարկը եւ դա նոեմբերի 9-ի առաջարկն էր։ Գրեթե ոչ ոք չգիտի Շուշիի գաղտնիքը, ինչպես հանձնվեց Շուշին, ինչ է պատահել, ինչպես թշնամին հասավ Շուշի, բայց կանգնեց Ստեփանակերտի մոտ եւ չգնաց դեպի Ստեփանակերտը, այլ գնաց արդեն փաստաթղթային ճանապարով։ Տեղեկությունների ամբողջ մասին տիրապետում է միայն Ռուսաստանի Դաշնությունը եւ միայն նրանք են թելադրում իրավիճակը, ինչ ցանկանում դա էլ ասում են պատերազմի սկզբից մինչեւ հիմա։ Բայց պետք է մի բան արձանագրել, որ գնալով փաստերա բացահայտում Պուտինը, առաջիկայում ինչ փաստեր ենք իմանալու, ինչ նորություններ եւ վերջապես ինչ է պատահել Ղարաբաղում, ինչ է լինելու Հայաստանի հետ։ Այս ամեն ինչը ըստ էության որոշվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Քանդելով ռուսական աղբյուրները, քանդելով հայկական աղբյուրները եւ տարբեր մի շարք միջազգային աղբյուրներ, մենք եկանք այն եզրակացության, թե ինչ է ուզում Ռուսաստանի Դաշնությունը։ Օրինակ, Ռուսաստանի Դաշնության կառավարության ձեռքի տակ գտնվող լրատվականները ու հայտնի լրագրողները, որոնց շարքերում գտնվում է Սալավյովը, որոնց շարքերում հայտնի հայ լրագրողներն են Մարգարիտա Սիմոնյանը, այս մարդիկ կոնկրետ խոսում են Հայաստանի կառավարության դեմ։ Հետևաբար, եթե այս մարդիկ խոսում են կառավարության դեմ, մարդիկ Ռուսաստանի Դաշնության նախագահի լեզուներն են Ռուսաստանում, ինչ ցանկանում է Պուտինը ասել, ասում է այդ մարդկանց բերանով։ Արդյոք դուրս է գալիս այն, որ Հայաստանի կառավարությունը այդպիսի խնդիրներ են դնում։ Օրինակ, միջև պատերազմը Մարգարիտա Սիմոնյանը հայտարարում էր, որ Հայաստանը, եթե ուզում է լավ ապրել, եթե մի շարք եթեներ էր բերել, նա պետք է Ռուսաստանի կազմ մտնի ժոպե առաջ։ Ռուսաստանի ցանկությունը միանշանակ մենք վաղուց գիտենք, որ դա Հայաստանը պետք է մտնի Ռուսաստանի կազմ, այդ պլանն է, բայց ինչ է կատարվում հիմա։